Քոչարյան, ձեր վերջին ասուլիսում կամ գուցե հարցազրույցում, լավ չեմ հիշում, դուք այսպիսի միտք ասացիք, որ եթե մենք մեզ սահմանափակում ենք այդ 29743-ի մեջ, դա այսպես ասած ստացվում է, որ մենք խնդիր ունենք։ Ձեր այս հայտարարությունից հետո իշխանականները ձեզ քննադատեցին, թիրախավորեցին այս հայտարարությունը, ասելով, որ սա նշանակում է, որ դու տարածքային նկրտումներ ունես հարևանների նկատմամբ կամ, այսպես ասած, պատերազմի սպառնալիք ես բերում։ Հիմա կխնդրեմ մի փոքր բացեք, հա, ձեր այս հայտարարությունը, ինչ նկատի ունեք այդ մեր տարածքի մեջ չսահմանափակվել ասելով։ Շնորհակալություն։ Նայեք, իրենք իհարկե վերցրել են միգուցե ուղղակի կարողությունները թույլ չտալիս ավելի լայն նայել նման կարգի հարցերի վերաբերյալ։ Եթե չեմ սխալվում, այն ժամանակ ես նաև օրինակներ բերեցի երկրների, որոնք իրականում դառել են փոքր երկիր մեծ խաղացող։ Եթե հիշում եք, եւ ակնհայտ է այսօր եւ Էմիրություններն են այդպիսի երկիր, եւ Սինգապուրն է, եւ Կատարն է։ Հայաստանը մեծ սփյուռք ունեցող երկիր է։ Եւ Հայաստանը չպետք է իսկապես սահմանափակվի իր 29000 կիլոմետրերով եւ այլ, 29 800 քանի, հա, 700 քանի։ Հիմա սա չի նշանակում, որ դու աչք ես դրել այլ երկրների հողերի վրա։ Սա նշանակում է, որ դու հասկանում ես, որ դու միայն 3 միլիոն հայ չես այս հողի վրա։ Դու ունես սփյուռք, դու ունես հնարավորություններ, դու ունես եկեղեցի, որը ցանցային բնույթ է կրում, բայց դու մեծ, ավելի մեծ խաղացող, քան այսօր կաս, այդ հնարավորությունը, այդ պոտենցիալը ունես։ Փորձի այդ պոտենցիալը կիրառի ի շահ Հայաստանի Հանրապետության։ Խոսքը դրա մասին էր։ Ընդհանրապես փոքր երկրների համար կյանքը մոտակա 5-10 տարվա ընթացքում ավելի դժվար լինելու, ավելի ռիսկային է լինելու։ Մի քիչ աշխարհը դառնում է ջունգլիների պես, եւ դրա մասին բոլորն է խոսում, միայն թամբալները չեն խոսում։ Հիմա դրա մասին, եթե փորձեք լսել Դավոսում տարբեր առաջնորդների ելույթները, դուք կտեսնեք դա ինչ է։ Եվ ամենից ասենց հայտնի ելույթը դառավ Կանադայի վարչապետի ելույթը, որը բոլորը ցիտում են։ Իսկ ջունգլիներում այդ սննդի շղթայում գիշատիչը միշտ, ինչքան մեծ է գիշատիչը, այնքան ավելի բարձր դիրք է զբաղեցնում։ Ու սա նշանակում է, որ փոքր երկրները շատ ավելի զգուշ, շատ ավելի հմուտ, շատ ավելի պրագմատիկ քաղաքականություն պետք է վարեն։ Այն ինչ չունի երկրում չկա։ Ասենց մեկի գրկից ընկնում են մյուսը, ասենց աջ, ձախ, չեմ հասկանում ինչ է։